Civan, Kolya, Vartan, Samvel. Նրանք ինքնապաշտպանության ջոկատների տղաներն են, որ զոհվել են այս ֆիլմում պատմվող դեպքերի ժամանակ. Նրանց և բոլոր մյուս զոհվածների հիշատակին է նվիրվում այս ֆիլմը. Karabakh, Artsakh, Shahumyani Shorjan, Hunis September, Depkeri Javanakagrutsyun. Arachina Voriestesa, Tapancelov Shorjapakvats Marza, Martikein, Vortagumain, Hertakan, Hretanakotitian Jamanak Spamvats, Yeritasart Migurazu. Amenur Krakumen, Amenur Spanum, Menkimachen Kaprum, Kisamervichakumen, Oknek Hantrumek, Zoknek Mes. Երեխաները մաքրում են հայրերի զենքը, հայրերը գնում են վարել ցանելու, բերք հավաքելու և պաշտպանելու և այս բերքը և իրենց տները և այս հողը։ Այս ամենը շարունակվում է արդեն 4 տարի և այդ տարիների ընթացքում մեծացած երեխաները շուտով կկանգնեն հայրերի ու ավակ եղբայրների կողքին։ Գետաշենից և Մարտունաշենից հետո տագնապալի սպասման մեջ են Էրքեջ, Մանաշիտ և Բուզլու հայկական գյուղերը։ Սա Էրքեջն է, հուլիսի կեսին։ Արդեն 6 ամիս է լույս չունենք, աղացները չեն աշխատում, ալյուր չունենք, ծորենը վաղուց վերջացել է, երեխային 200 գրամ հաց է հասնում, այն էլ ձեռքից վերցնում ենք, որ մնա վաղվան։ Իսկ ասում էին. Ուգոն ասաց, որ այս գյուղերում երեխաներ չկան, ինչ է սրանք երեխեք չեն։ Մենք Շահումյանով սկում ունենք զորքեր, նրանց ուղարկում են թոդան և նրանք մեզ վրա կրակում են։ Այստեղից զանգում ասում ենք ընկեր պարետ, մեզ վրա հարցակվում են, պատասխանում են հիմա։ Զանգում են Ստեփանակերտ, Ստեփանակերտից պատասխանում են, ձեզ պաշտպանելու հրաման չունենք։ Նրանք 500 թե 700 հոգի էին, չգիտեմ հաստատ ինչքան էին, շատ էին։ Սկսեցին հարձակվել այս երեք գյուղերի վրա։ Մենք պաշտպանվում էինք և չթողեցինք նրանց։ Ադրբեջանական օմոնի պահանջով սրին միացան նաև 4-րդ բանակի 23-րդ դիվիզիայի կազմավորումները։ Պետք է անցկացվեր անձնագրային ռեժիմի ստուգում, պարզասած գյուղի գնդակոծումը և բնակիչների բռնի տեղահանումը։ Բանակցությունները կսկսվեն 1 ժամ հետո, պետք է ավարտել անձնագրային ռեժիմի ստուգման բոլոր հարցերը։ Հարգելի բնակիչներ, հրամանատարությունը խնդրում է ձեզ ներքին զորքերի զին ծառայողներին դիմադրություն չցուցաբերել։ Ձեր կողմից զինված դիմադրության դեպքում զինվորական կազմավորումները ձեռք կառնեն ամենախիստ միջոցները։ Կրկնում եմ, ամենախիստ միջոցները, ամենախիստ միջոցները։ Սպասում ենք ձեզ բարձրախոսի մոտ 1 ժամ հետո։ Հենց նոր վերադարձաբանակցություններից ասում էին, որ եթե զենքը չհանձնեք, գյուղ կմտնենք ադրբեջանցի միլիցիոներների հետ և ամբողջ գյուղը տակնու վրա կանենք։ Գերամբոյի շրջկոմին հանդիպեցինք։ Նրանք բացեի բաց ասացին, որ այստեղ մենք տեղ չունենք, դուք պետք է գնաք այստեղից, դիմում գրեք, որ դուք կամավոր եք գնում։ Нету, вы должны отсюда выйти. Пишите заявление, и что мы добровольно уходим отсюда.
Երկու օր գյուղը շրջափակված էր այս երկաթյա օղակով։ Երբ հայտնի դարձավ, որ գրոհը անխուսափելի է, երեխաները կանայք և ծերերը հեռացան գյուղից։ Տանկերի, զրահամեքենաների, ուղաթիռների, հազարավոր օմոնականների և զինվորների դիմաց մնացին ընդամենը երկու տասնյակ տղամարդիկ։ Առաջինը մտան բանակի տանկերը։ Դրանց հաջորդում էին օմոնի մեքենաները։ Օմոնը և զորքը շրջապատում են այն տունը, որ գտնվում էին գյուղի պաշտպանները։ Այս անելաների դրության մեջ բոլորի ճակատագիրը նույնն էր։ Անտարում կապել է տել կարեցի դնեին կպեին։ Չէ, վապե, վանիք չէ, մետ տղեն ով է ստե։ Իրով է, գնացել այդ։ Ոսդուխ, ոսդուխ։ Ստրելակ կրակող, ստրելակ կրակող, ուր ես։ Պատրաստեք, դավայ, մենք մենք։ Մեր հրամանատար Ջիվանի տաղանդի շնորհիվ տանկերի և զրահամեքենաների ուղակից հաջողվեց դուրս պրծնել, աստված մեզ հետ էր։ Տակ, տրեք, թեթև տրեքը, գրուգավոյ աբարոնա։ Ուր են աշագին։ Գյուղը լքող գյուղացիներին ճանապարհում էր ավտոմատ հրանոթների և գնդացիրների կրակը։ Արկը ընկավ փախստականների բեռնատարի վրա, վիրավորելով 8 հոգու և տեղում սպանելով այս տարեց կնոջն ու տղամարդուն։ Նահանջելիս մենք ստիպված էինք նրանց դուրս հանել դարանից և տանել մնացած 25 կիլոմետրը։ Ամունականները մտած տանկերով 54 տանկը եկած պատված 832 նոմերի տանկով վերտալյոտներով մենք գինք չգիտենք 18 թիվնա թե չգիտենք ինչա մեր հայկական հողը մեր հայրական հողը մենք վես թողենք դուսկենք գյուդում չենք Շահումյանի երկիր լուծը երբ տրակուսները կրակոցները սկսվելա Ես այդ վախից մնացել եմ վերիշեն, այդ ոտքով, այդ ցավերը զբռնած, այդպես որ ավտոյով բերել եմ Շահումյանը